չէի սպասում, որ տեսնյակ մտնեմ, բայց շատ մեծ հույս ունեի, ուրախացա, որ իմանաց, իմանում դգձգում էին, վերջը 5 հոգի ասում են, տենում եմ, ես չկամ, ասում վսե ով պրծավեսի, վեցյորդն է ինձ ասություն։ Համար 1983, Հարություն Հակոբյան։ Լավ էր, լավ էր, այդ ամեն ինչը ինչ կար մեջ ես, վսե այդ ընտրել եմ Անդրեի երգակամիները, որովհետև առաջի փուլում երգել եմ ուրախ երգ ու անգլերեն։ Երկրորդ փուլում ուզեցի երգեմ հայկական երգ, որովհետև ուժը հայ եմ, Ռուսաստանից եկած, ու ուզեցի լիրիկական երգ երգեմ։ Ու ընտրեցի կամիները, որովհետև ոճով դա մի քիչ ինձ մոտիկ է։ Oh,
Հարություն ուզում պատկերացնեմ ինչ ես դու հիմա ազգում, որտեվ ուրիշ բան է, որ պետք է ելույթ ունենաս, պատրաստում ես այդ ելույթի ժամանակ դա դուրս ես գալիս, ուրիշ բանը, որ քեզանից առաջ սենց բաները արդեն կատարվել բեմի վրա, որ էմոցիոնալ պահանջը հիմա բոլորիս եւ հերոսադիտողի նենց տեղա հասած, որ քո օրինակ ամենա ուժեղ թված էմոցիան էլ կարող է հիմա մի քիչ քչություն անի ես ֆոնի վրա, պատկերացնում ես ինչքան բարդ է հիմա իրավիճակը։ Ամեն դեպքում դու կատարեցիր ըստ իս վոկալային զուտ ավելի լավ, քան այն ժամանակ, որ դու անցար այս փուլ, այն ժամանակ ես շատ տպավորված էի քո խարակտերից, տրամադրությունից, որ տվեցիր, մաքրությունը երկեցողությանը այդքան դուրս չէր եկա։ Այսօր չհաշված այդ մի քանի տեղ փախավ այդ լարվածությունը զգացինք, բայց առասարակ ավելի լավ կատարեցիր։ Շուշանիկ ջան, ինչքան լավ են կատարում, այնքան տխրում է Շուշանիկը։ Ես քեզ հաջողություն եմ մաղթում, եղբայր։ Շնորհակալություն։ Իսկապես մեկը մեկից լավ եք երգում, նույնիսկ չես կարող մեկին մեկից ավելի բարձրացնել, շատ ուզիչ կատարում էր, իսկապես չեմ ուզում, չեմ պատկերացնում ինձ հիմա ձեր փոխարեն ես բեմում կանգնած, որովհետև ես լարվածությունը ես ամեն ինչը երգել մի երգ, մի արտիստի երգ, իդեպ ծափարենք Անդրեին նրա երգն է, մի արտիստի երգ, ով արդեն այստեղ նստած է, ամեն ինչ, բոլոր պայմանները այնպես էին անում, որ դուք լարված կարծես թե լիներ, բայց այնքան անկեղծ էր ամեն ինչ, ու այնքան ուզիչ էր, շատ գեղեցիկ էր, ես իսկապես եմ, որ շատ կցանկանայի լինեին 8 հաթոր ու բոլորն էլ ձեր խմբում անցնեին, որովհետև բոլորն էլ շատ լավն են ու շատ ուժեղ խումբ, շատ ուժեղ խումբ, իսկապես դուք էլ նույնպես շատ լավն եք։ Ես մի բան նոր հենց հիշեցի, եթերում հիշում եմ, որ ձեր ընկերներից մեկը ասում էր, որ եթե հանկարծ չանցնեք, թողնելու եք երգը։ Ես ձեզ խնդրում եմ, մի թողեք երգը, որտեղ դա ձերն է, շարունակեք անկախ ամեն ինչից։ Չեմ թողնի։ Շնորհակալություն։ Հարությունն է, եթե դու երկելը թողնես, ես ստիպված պետք է բոլոր բանկերը փակեմ, որ դու չաշխատես այնտեղ։ Գիտեք, սիրելի հանդիսատես եւ սիրելի հեռուստադիտողներ, շատ ժամանակ միշտ մեր աթոռին նստած եք ձեզ պատկերացնում, երբ որ ինչ-որ կարծիք եք հայտնում կամ գրում կամ արտահայտում։ Ես իսկապես հիմա այս խմբի ելույթից հետո իսկապես եմ ասում, տեսեք թե ինչ ուժեղ մասնակիցներ ենք մենք ընտրել, որովհետև իսկապես դա հեշտ աշխատանք չի, լարված ժամեր, 9-10 ժամ նստած այս աթոռին, լարված լսել լավ մասնակիցներ, վատ մասնակիցներ, տաղանդավոր եւ անտաղանդ։ Ես հիմա նայում եմ եւ իսկապես ապշում եմ եւ ասում եմ, այո, մենք ամեն մեկս ասում ենք, ինչ ուժեղ թիմ է, ինչ ուժեղ թիմ, ինչ ուժեղ ժյուրի անդամներ են, որոնք որ ընտրել են այս ուժեղ թիմը եւ հնարավորություն են տվել այս տաղանդավոր մարդկանց այս հարթակում լինել։ Ինքս լինելով այս աթոռին ուզում եմ սա ասել, որովհետեւ պահնա, որ պետք է ամեն ինչը իր անունով ասվի։ Ես ողջունում եմ քեզ, շնորհակալ եմ այս երգի ընտրության համար, ճիշտ ասած ես քեզ լրիվ այլ ոճում եմ պատկերացնում, բայց մենք տեսանք, որ դու էլ շատ լավ չտիրապետելով հայերենը դու ընտրել ես այս երգը, չգիտեմ քո կերպարը միանշանակ, այսպես ասեմ, միշտ հեշտ է խոսալ կողքից, բայց եթե պիտի ընտրեի, ես իմ քարյակը եւ սալիներ իմ խումբը միանշանակ դու կլներ իմք 4 աթորում նստած։ Իսկապես ես միանում եմ Անդրեի խոսքին, ուզում եմ բարձր ծափարենք ժյուրի անդամներին, որոնք իսկապես շատ մեծ եւ բարդ աշխատանք են անում, շնորհակալություն ձեզ։ Նաև Հարությունին, հա եկեք բարձր ծափարենք, որ Կազանից եկավ այստեղ մեզ մոտ, Բարեկետուն վերցրեցի դեր։
չգիտեմ ինչ պլաներ ունես Հայաստանի հետ կապված, բայց լսենք Շուշանի Կարևշացյանին. Կարությունը ձեր քարյակում է, թե ոչ. Կրասավչիկ. Դա. Դուք շատ, շատ լավ եք նայվում բեմի վրա, իսկապես։ Դուք այն կերպարնիք, որ այսօր բեմը ուզում է և բեմը սիրում է ձեր նման կերպարներ, որտև հանդիսատեսն է ձեզ այդպես ընկալում։ Դուք շատ գեղեցիկ կարողանում եք երգել, շատ գեղեցիկ եք երգում և կարողանում եք այդ ամենը անել, հասկանում ես, Հարություն ջան։ Բայց այդ քեզ մեջ չկա այդ ստաբիլությունը, հասկանում ես, այդ պնդությունը ես չզգացի քեզ մեջ։ Ես ինքնում տեսնում եմ շատ պինդ, պինդ մարդկանց, պինդ, հասկանում ես, որ շատ պինդ լինեն, դրա համար ինձ համար շատ բարդ է հիմա։ Շուշանի Կարևշացյան, ձեզ պետք է ժամանակ որոշելու համար։ Ես ուզում եմ մի րոպե վերցնել մի հատ ընկերներիս հետ։ Եվ ուզում եմ ես պահին, որտև շատ բարդա իսկապես ձեզ դիմեմ, իսկապես մորանալով, որ մենք վաղը դառնում ենք կոնկուրենտ և խնդրում եմ ամեն մեկից մի հատ կարծիք, մի հատ, եթե այստեղ լիներ ձեր խմբում, այո թե ոչ, Անդրե, դու ասացիր այո։ Ես արդեն ասեց։ Էրիկ։ Անդրեն այո ասաց, որ այո։ Նշանակ կլիներ իմ քարյակում, որովհետև թե վիզուալ, թե արտաքնապես, թե հոգեպես, թե բոլոր տվյալներով նա համապատասխանում է X ֆակտորին, ունի բոլոր ֆակտորները, որպեսզի մնա այս նախագծը։ Եղբայր, ես համաձայն եմ բոլոր ձեր խոսքերի հետ, նաև համաձայն եմ Հարությունի հետ վիզուալ առումով, ինչքան ինքը ճիշտ է նայվում բեմում ու ինչքան լավ է, որ լավ կլինի, որ ինքը լինի մեր երկարվեստում ու սկսեն, կլինի են քիչ երկիշներից, որոնք փոր չունեն, բան չունեմ ասելու, բայց հիմա տեսեք, ամպորերը ծապտում, բայց այդ ամպունիչը մի կողմ, Հարությունը իհարկ է կլիներ իմ չորս աթորներից մեկին նստած, բայց ինչ կլիներ ինձ հետ, եթե իմ չորս աթորին արդեն լինեին են չորսը, որոնց ես ընտրել էի։ Այդ դա իրոք հենց են որոշումնա, որ ոչ ոք փոփոխարեն չի կարող հիմա կատարել։ Ես Շուշանեք, դու, դուք լսեցիք երեք մեր ժուրի անդամների կարծիքները և իհարկե որոշումը ձերն է և ժամանակն է արդեն ասել, Հարությունը ձեր քարյակումն է, թե ոչ։ Այո, ջոմա, այո, Հարություն, ես ուրսացիմ սմասաշտ։ Այո։ Այո, ես տեսնում եմ ձեզ։ Այո, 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 ա բնականաբար։ Եվ այսպես ում փոխարեն է գնում Հարությունը։ Դա կլինի Ռայան, Հովանեսը, Վալերիան, թե Շուշանիկ, խնդրեմ, կայացրեք ձեր որոշումը և ասեք, ով է լքում նախագիծը։ Եմ ինի է լիշում։
Մենք ինչ ենք փնտրում, ես անձամբ, ինչ եմ փնտրում, պատ փնտրում եմ էմոցիոնալ, արտիստիկ, սիրված եւ սիրվող, որը կսիրվի հանդիսատեսի կողմից մարդ, որը կսիրվի։ Ես այդպես եմ տեսնում եւ այդ մարդը պիտի շատ կայուն երկի, շատ պինդ երկի, շատ լավ երկի։ Երեխի ջան, ինձ ծանրայինց համար չեք պատկերացնում, ուղակի էլ ուշ չունեմ, իսկապես ուշ չունեմ, էմոցիոնալ լրիվ սպարվել եմ, այդ պատճառով ներողություն եմ խնդրում, վերջնական պրոյեկտը լքում է Ռայան։ Որ են ծափարությունները հարություն ենք շնորհավորում ցավով, ցավով։ Ռայան, բարձր ծափար ենք, Ռայան։ Ուրիշ ձև չունի։ Ռայան, բարձր Это объективно, по ерцеклек. Ага, сумма, это было. Ура! Дурса! Чего вы дурса купили? Я сама вам составляю, не знаю.